次トスカンチャンネルになった方で飛んで先で活躍から登録だったのですが、次のキャンペーンが続くか、一応もしバスマティングの手間を持って歌おうと思えば、ちょっと今までに考えるかもしれないので、早かったかな、さらにキャンペーンが復帰したり、ザルマネーが復帰したり、իշխանությունը այս կեր արդյոք փորձում է սահում աննկատ ընդհախախտում էր այն, որտեղ դիտորդները ԶԼՄ-ն են ներկայացրել սահմանի ընդհախախտումները, որը հիմա փորձում են ոչ չթողել ընդհանրել համար, այսինքն մենք վերադառնում ենք, պետք է սպասենք, որ ծեսացիան վարչապետը կար կենտրոնական ընդհանուր անձնակազմի նախագահը մեզ հրավիրեցա, որ մենք գնանք մեր աշխատանքը անենք, ինչ է պետք անել այս ուղղությամբ։ Նախ պետք է ասենք, որ սա դեռ օրենքի նախագիծ է, այլ օրենսգիրք չէ։ Եթե դա նախագիծ է, սա նշանակում է, որ եւ այս նախագիծը ըստ էության հայտարարություն է, որ մենք չենք պատրաստվում անցկացնել ընտրություններ, որովհետեւ եթե իրենք ցանկանային անցկացնել ընտրություններ, ապա նման փաստաթուղթ չէր մշակվի, եւ նման փաստաթուղթը չէր մշակվի միայն իրենց կողմից, առանց քաղաքական ուժերի հետ համաձայնեցնելու, առանց հրապարակային քննարկումներ անցկացնելու, եւ գաղտնի այդ մշակված փաստաթուղթը չէր հասնի մինչեւ Վենետիկի հանձնաժողով։ Մեր գործը որը պետք է լինի, իհարկե մենք ցույց չպետք է տանք, որպեսզի այսպիսի փաստաթուղթ ընդունվի ազգային ժողովի կողմից, թե պետք է իրենք ունեն այդ հնարավորությունը, իրենք կարող են ապահովել ընդհանուր համար անհրաժեշտ այդ կոճակների սեղմումը, բայց պետք է ասեմ, որ այստեղ այս տարիների ընթացքում թեպետ Հայաստանը շուրջ 15 տարի գտնվում է Եվրոպայի խորհրդի կողմից մոնիտորինգի տակ, կարելի ասել Հայաստանի Հանրապետության իշխանությունները եղել են միջազգային հանրության գործընկերները, վերջի հայտարարությունները Եվրոպայի Եվրոմիության կողմից եւ ԵԱԿ ժմիգի կողմից կարող ենք ասել, որ այլևս այս ապորինի իշխանությունները կասկածի տեղիք են տվել իրենց միջազգային գործընկերության արչեվ, եւ այդ մասին արդեն հրապարակավ հայտարարվել է, եւ հայտարարությունները հստակ մատնանշում են, որ ցուցակները ստորագրված պետք է հրապարակվեն։ Հայտարարությունները միանշանակ մատնանշում են, որ խոչընդոտ չպետք է լինի դիտորդական առաքելությունների համար եւ լրատվամիջոցների համար, եւ այս մատնանշումները ահազանգ են, մենք դրանք պետք է հետամուտ լինենք, իսկ դուք գիտեք, որ քաղաքական ուժերը ընդդիմադիր այս հարցում ունեն արդեն ինչ որ չափով ձևակերպված միասնական մոտեցում, որ պարտադիր ստորագրված ցուցակները պետք է հրապարակվեն, պարտադիր ընտրատեղամասը պետք է մի քանի հերարցակվող խցիկների միջոցով պետք է հերարցակվի, դա պետք է լինի օրենքով ամրագրված պահանջ, այլ ոչ թե իրավունք, որը կուզես բանեցնես, կուզես չես բանեցնի։ Ունենք նաև միասնական դիրքորոշում կապված փակ ցուցակների հետ, որովհետև փակ ցուցակի միջոցով հնարավորություն կա լիարժեք իրականացնել մեր նման պետության, այս փոքր տարածք ունեցող պետության դեպքում համամասնական ցուցակը, այստեղ էլ մենք ունենք միասնական դիրքորոշում, իհարկե մենք ունենք նաև միասնական դիրքորոշում կապված ցուցակների մաքրման հետ, որտեղ բոլորը տեղյակ եք, որ Հայաստանի Հանրապետությունից շուրջ 1.5 միլիոն մարդ այս պահին բացակայում է, եւ բայց նրանք փաստորեն գտնվում են ցուցակների մեջ, մեր համար նախնական ունենանք պատկեր, ովքեր են, որ հիմնականում բացակայող են, որ թույլ չտանք այդ մարդկանց տեղի ունենա քննարկություն։ Գոտանյան, դուք հենց նոր թվարկեցիք այն 5 պահանջները, որը Հայաստանի կոնգրեսի այդպես առաջարկով միասնական պլատֆորմի ներկայացուցիչներն են բարձրացնում։ Կարելի ասել, որ դուք միացել եք քաղաքական ուժերի եւ քաղաքացիական հասարակության այդ միասնական պլատֆորմին, այսինքն պարամետրների մասը կազմի, եւ իր այդ 5 առաջարկներով կամ ուղղ են դրանք ավելանան պակասեն դեռ նախագիծը ներկայացնի խորքով պահանջ ներկայացնել իշխանությունների։ Ես կարծում եմ, ոչ միայն քաղաքական ուժերը պետք է այս միասնական դիրքորոշումը հայտնեն,
քաղաքացիական հասարակությունը նույնպես եւ լրատվամիջոցների դերը այստեղ մեծ է եւ մենք պետք է մասնակիցը դարձնենք մեր նաեւ ողջ հասարակությանը, որովհետեւ հասարակությունը այս պահանջը, որը կա քաղաքական օրակարգում, պետք է ունենա նաեւ իր օրակարգում եւ այս պահանջը պետք է նաև հնչեցվի տարբեր հրապարակների կողմից, այսինքն զանգվածային սա պետք է մատուցվի, որ կա նման պահանջ եւ պահանջը պետք է ցուցադրվի, այսինքն պահանջը չպետք է լինի միայն ազգային ժողովի դահլիճներում, որը դուք գիտեք այսօր պետք է տեղի ունենա ժամը 1-ին քննարկում պետաիրավական հանձնաժողովում, ամսի 21-ին պետք է լինեն լսումներ, սա ոչ միայն դահլիճային փոքր քննարկումներ պետք է լինեն, այլ պետք է լինի համատարած քննարկում, որտեղ բոլորիս պահանջն է։ Դուք պատկերացրեք, որ կան երկրներ, որոնք չունեն գրված սահմանադրություններ, ինչպիսին մենք ունենք։ Եվ ընտրական օրենսգիրքը համարվում է սահմանադիր օրենք։ Այսինքն մենք սահման ենք գծում եւ հենց իրենից այս սահմանադիր օրենքից է կախված նաեւ ապագա մեր քաղաքական համակարգը, իսկ քաղաքական համակարգից է նաև կախված լինելու ապագա մեր պետության զարգացումը։ Եթե քաղաքական համակարգը լինելու է ավտորիտար, իսկ իրենց նախագծով, դա արդեն նշանակում է, որ իրենք չեն պատրաստվում հեռանալ, իրենք չեն պատրաստվում անցկացնել ընտրություններ, իրենք պատրաստվում են գործել այս 25-ամյա ավտորիտար համակարգի ներքո, ապա մենք պետք է հասկանանք, որ մենք ընտրում ենք այս պահի դրությամբ համակարգ, որն է մեր համար զարգացման համակարգը, արդյոք այդ ավտորիտար համակարգն ենք մենք ընտրում, թե ուզում ենք զարգանալ։ Այսինքն դուք միացել եք այդ ես ասեմ ձեզ, քանի որ ժառանգությունը արդեն 10 տարի է ներկայացված ազգային ժողովում, սա միանալու կամ չմիանալու խնդիր չէ, որովհետև սա դեռ հայ ազգային կոնգրեսը չկար ազգային ժողովում, մենք այս առաջարկները ներկայացրել ենք, ուզում եմ ասեմ միանալու կամ չէ, սա մեր հեղինակությամբ, նույնիսկ հայ ազգային կոնգրեսը լինելով նախկինում ունենալով արմատներ ավտորիտար, որովհետև 95 թվականի ավտորիտար ռեժիմի այսպես ասենք կնքահայրը եղել է Լևոն Տեր-Պետրոսյանը, մենք ասեմ դեռ իրենք ավտորիտար ռեժիմի մեջ են, մենք էլի ընդդիմություն ենք եւ ասում ենք, որ չպետք է գնանք այս ճանապարհով, միանալու խնդիր չունենք, սա մեր հեղինակությամբ մեր առաջարկներն են, կարելի ասել իրենք են մեզ միացել։ Իգիտ Կոստանջան, այս հանդես իշխանություններից ինչ ասակալիք ունեք, որ հարցերում իշխանություններ են հարցը դնան, քանզի օրինակ այն կետը դիտորդների եւ ԼՄՆ-ների համապատասխան են, հարցը արդեն իսկ զանե որոշել է, որ կփոխեն, բայց այն ընդհանրացքերի հարաբերական կամ որոշային հարցերում ռեյտինգային հետ կապված հստակ որոշման նա ոչ չի ընդունել։ Ձեր ակնկալիքը որն է, սպասում նրան։ Ես իրենցից ոչինչ դրական իմաստով չեմ ակնկալում։ Մեր ակնկալիքները պետք է լինեն մեր հասարակության կազմակերպվածությունը, որովհետև կազմակերպված հասարակությունը կարող է իր պահանջի իրացման ակնկալիք ունենալ, իսկ իրենք պարզե, որ եթե չլինի ճնշում հանրության կողմից, լայնածավալ եւ բազմածավալ ճնշում եթե չլինի, իհարկե յանք չեն գնալու նահանջի, իսկ իրենց համար դա շատ կարևոր բաղադրիչ է եւ ընդհանրապես ընտրությունների անցկացման համար, այո, այդ ցուցակների շնորհիվ իրենք կեղծում են ընտրությունները, այո, հիմա ուզում են այս բաց համամասնական ընտրացուցակի ներքո նորից այնպես անել, որպեսի իրենց նախընտրելի մարդիկ հայտնվեն ազգային ժողովում։ Այսինքն դրանք չեն համավերջ կետերը։ Ես ասում եմ, որ իրենցից դրական իմաստով ակնկալիք չունեմ, մենք պետք է կազմակերպենք եւ եթե մենք բազմաբևեր ճնշում ենք գործադրում, ապա մեր ճնշումը ունենալու է իհարկե նաև հաղթանակ եւ հաջողություն։ Ես ընդհանրական օրենքի գլխավորությունը դեզ։ Ինքը վերից վար ասում է, որ մենք ընտրություններ չենք պատրաստվում անցկացնել, մենք չենք պատրաստվում հեռանալ։ Դուք չհավատաք, որ մենք ընտրությունների միջոցով հեռանալու ենք, այսինքն ընտրություններ չենք անցկացնելու, եթե ընտրություններ անցկացնեն, ապա իրենք պետք է հեռանան,
իրենք դա հայտարարում են։ Ինչպես է դիմահասում, որ ավտորիտար ռեժիմի ակումբներում գտնվող քաղաքականությունը միացել է ձեր ժողովրդականությանը։ Որովհետև նույն ավտորիտար ռեժիմի մեջ կան խնդիրներ, եւ խնդիրը կայում է նրա մեջ, որ տարածությունը փոքրացել է, այդ ավտորիտար ռեժիմից օգտվելու հնարավորություններն են քչացել, եւ ցանկացած ավտորիտար ռեժիմ վերջ ի վերջո ցանկացած գահ մի օր սահմանափակվում է, եւ դա է ցույց տալի պատմությունը, դա է ցույց տալ պատմությունը, եւ մի օր պետք է մենք էլ վերապրենք այդ օրերը։